Ծիծ մեռնեմ Հայաստանը։ Եվ այսպես Արար առաջին։ Վաստակում ենք Սողոմոն Աղայանի վստահություն։ Բարև ձեզ, ինչով կարող է օգտակար լինել։ Արար երկրորդ։ Ամուսնացնում ենք Հագուհուն Սողոմոն Աղայանի հետ։ Քեզանի շատ բան չի պահանջվում։ Ուղղակի անելու ես այն, ինչ արել ես քո նախկին 10 ամուսինների հետ։ Պատկերացնում ես հանկարծ բազմի, որ պիտի հետը համբուրվի։ Հագուի ջան, 45 միլիոնի համար նույնիսկ ես եմ պատրաստ հետը համբուրվեմ։ Ուրեմն ձեզ բարի ժամանց։ Կազմակերպում ենք դավաճանության ակտ, որի պատճառով Թագուին բաժանվում է պարոն Սողոմոն Աղայանից և վերցրում նրա կարողության կեսը։ Gambling? Ես գրազող եմ գումար վաստակում։ Okay, բարի խաղ։ Չես պատկերացնում, ինչի մեջ ես մտնում։ Ես չեմ պատրաստում քո պարտքը փակել։ Եթե ես զգումար Հայրիկյան ինչ փակեմ, կկարա ամեն ինչ փչացնի։ Հասկացա՞ր։ Հասկացա։ Ապրես։ Եվ այսպես նոր կերպար մեր ներկայացման մեջ խարիզմատիկ երիտասարդ, ով 3 գլխանի Ցերբերի պես հսկում է Աղայանի ողջ կարողությունը։ Հեյ, փոս։ Վերջապես արժանի հակառակորդ ունեցանք։ Լավ քնի համար մաքուր խիղճը պարտադիր է, չէ՞։ Մաքուր խիղճը միշտ ու ամենուրեք ապարտադիր։ Դեռ ոչ մի ներկայացում առաջին գործողության ժամանակ այսքան գումար չէր աշխատել։ Ողը աշվել ասիմ։ Պխտոր ջրում ձուկ որսալը վտանգավոր զբաղմունք է։ Oh, come on. I don't understand. You like manuk, you don't like manuk, չեմ հասկնա։ Ես երբ որ ուզեմ, Աղայանին ձեռքիցդ կտանեմ։ Աղայանը ձեռքումս չի, Աղայանը արդեն գրպանումս է։ Բրավո։ Հիացածը։ Դիտանք եւ պարոնայք, խնդրում եմ զբաղեցրեք ձեր տեղերը։ Մեծապատի մուրացկաններ օպերացիան համարում եմ սկսված։ Ես կկարծեի, որ դու աբուշ ես, բայց չէ գիտե, որ այսքան մեծ աբուշ ես։ Դες ինչ, զզվում եմ քեզանից պիցա։ Օպերացիա մեծապատիվ մուրացկաններ, շուտով բոլոր կինոթատրոններում։